Արցախ լոռի պատմական առնչությունները բազում են։ Բազում են նաև ընդհանրությունները։ Երկու այս ծայրագավառները հնում կազմում են կիսանկախ բդեշխություններ, որոնք պահպանում են երկրի սահմանները օտար ոտնձգություններից։ Բագրատունի Քյուրքյաների Տաշիր Ծորագետի թագավորության ժամանակներում Արցախի ծայրագավառներից մի քանիսը մաս էին կազմում լոռու այդ փոքրիկ թագավորության։ 11-րդ դարում Քյուրքյաների թագավորության անկումից հետո, ըստ Միքայել Չամչյանի, լոռու բագրատունիների տարբեր ճյուղերը հեռացան Արցախ, հիմ դնելով Արցախի մելիքական մի քանի տոհմերի։ Հազար 700-ական թվականներին Խամսայի մելիքները ծանր պայքար էին մղում, ինչպես Դերբենտի կիրճով Կովկաս ներթափանցող հյուսիսային Կովկասի մահմեդականների, այնպես էլ պարսկական խաների դեմ։ Պարբերական պատերազմները, թալանը, կոտորածները անկման եզրին էին հասցրել մելիքությունները։ Սովն ու ժանտախտն էլ մի կողմից էր նվազեցնում բնակչության թիվը։ Այս պայմաններում արցախցիների մեծ գաղտը սկսվեց դեպի Վրաստանի կազմում հայտնված հայկական տարածքներ, մասնավորապես հյուսիսային լոռու Շուլավեր գյուղը։ Վրաստանը միավորվեց Ռուսաստանին։ Ռուսական կայսրերը սկսեցին խրախուսել և կազմակերպել իրենց գյուղացիների հետ հայ մելիքների վերաբնակեցումը Օմարխանի և աղա Մահմատխանի հարձակումներից հետո ամայացած հայկական տարածքները։ Այսպես Խաչենի մելիք ապով նստացավ լոռու հնամենի թագավորության մայրաքաղաք Ցուրտավը, Բոլնիսի շրջակայքով, որը վերանվանվեց Բոլնիս Խաչեն։ Մելիք Ջումշուտը դսեղն ու շնող գյուղեր նստացավ, Լորուբերտն ու շրջակա գյուղերը։ Մելիք Ֆրեյդունին բաժին ընկավ Օձուն գյուղը։ Վերջապես Ղարաբաղից հաղպատ տեղափոխվեց և թեմի կարգավիճակով հաստատվեց նաև Գանձասարի կաթողիկոսությունը, իր հետ բերելով նաև իր սեփականությունը հանդիսացող գյուղերի բնակիչներին։ Թվականին հայկական հնամենի երկու մարզերի միջև կապերը կրկին սերտացան։ Ալավերդու մետալուրգիական գործարանի սեփականատերը, Վալեքս խմբի ընկերությունների նախագահ ծագումով ալավերծի Վալերի Մեջլումյանը ստացավ ԼՂՀ Դրմբոնի պղնձի հանքերը շահագործելու իրավունքը։ Ստեղծվեց Base Metals ընկերությունը։ Կարճ ժամանակամիջոցում դատարկ տեղում ալավերծի մասնագետների մասնակցությամբ կառուցվեց և շահագործման հանձնվեց հանքավայրն ու հանքահարստացուցիչ ֆաբրիկան իր օժանդակ տնտեսություններով։ Ալավերծի մասնագետները նաև օգնեցին տեղացիներին յուրացնել հանքարդյունաբերության տարբեր մասնագիտություններ։ Այսօր Դրմբունի հանքահարստացուցիչ ֆաբրիկան ԼՂՀ ամենախոշոր հարկատունը։ Տնտեսական ու այլ ծրագրերից զատ Base Metals ընկերությունը կարևորում է սոցիալական ծրագրերի իրականացումը։ Ընկերությունը տարբեր առիթներով կազմակերպում է նաև Հայաստանի ու Արցախի երիտասարդների փոխշփումներ, կազմակերպում են բուհերի ուսանողների փոխայցելություններ։ Վերջի 20 տարիներին բուրըն հոգևոր կապ ունենալով հանդերձ, ցավոք սրտի մեր հայրենակիցների ճնշող մեծամասնությունը Արցախում երբևիցե չի եղել։ Այսինքն էս այցը իր մեջ արդեն յուրաքանչյուր անհատի մեջ մի ամբողջ ներաշխարհ ձևավորում և ամենակարևորը այցելուն ունենում է իր սեփական կարծիքը այս հողի մարդկանց մասին։ Base Metals ընկերության հերթական հյուրերը Ալավերդուց են։ Վալեքս խմբի օժանդակությամբ Արցախում են Ալավերդու ավականին, քաղաքի հիմնարկ ձեռնարկությունների ղեկավարներ, ալավերծի, ինչպես նաև մայրաքաղաքի տարբեր բուհերի ուսանողներ, շուրջ 80 հոգի Ալավերդու քաղաքապետի ղեկավարությամբ։ Այս կարևորությունը շատ մեծ է, որովհետև այն պայմանավորված էր թե բարեկամական, թե ճանաչողական այցելինք ինքնըստինքյան, որովհետև մենք որոշեցինք դեռ 1 տարի առաջ Վալեքս խմբի ընկերությունների հետ, որ պետք է ալավերծիները կատարեն այց դեպի Ղարաբաղ։ Այս առումով մենք կարելի ասել 1 տարի նախապատրաստական աշխատանք ենք տանում։ Հյուրերին Ստեփանակերտի երիտասարդության պալատում դիմավորում են հանդիսավորությամբ։ Տոնական երեկոն բացում և ներկաներին ողջունում է ԼՂՀ ազգային ժողովի նախագահ Աշոտ Ուլյանը։ Պատիվ ունեմ Արցախի Հանրապետության իշխանությունների անունից ողջունել Ալավերդի քաղաքից և Երևանից ժամանած ներկայացուցիչական պատվիրակությանը ղեկավարությամբ Ալավերդի քաղաքի քաղաքապետ Արտուր Նալբանդյանին և ասել բարի գալուստ թանկագին բարեկամներ։ Անշուշտ
Լորեցիների այցը Արցախ ունի այն կարևոր խորհուրդը, որ թեպետ թանկագին, սակայն սոսկ հյուրերի այցելություն չէ, եւ մենք էլ տվյալ պահին հյուրընկալող չենք, շարունակում է Աշոտ Ռուլյանը։ Մենք բոլորս Երևանցի, Լորեցի, թե Արցախցի լիարժեք տեղ ենք մեր պապերի ժառանգած այս հող ու ջրի, այն սրբազան հարստության, որն իր ընդհանուր շրջագծի մեջ կոչվում է հայկական աշխարհ, որտեղ մեզնից յուրականչյուրն ունի տանտիրոջ իրավունքն ու հպարտությունը։ Դրա վկայությունը հենց Ալավերձիների ձեռքով կառուցված Դրմբոնի լեռնահանքային ժամանակակից ֆաբրիկա, ասում է Աշոտ Ռուլյանը։ Հենց Բեզ Մետալս ընկերությունն է ստեղծել ամենախոշոր աշխատանքային կոլեկտիվը Արցախում, 1200 աշխատատեղ։ Ձևավորվել է Ալավերդի ժամանակակից մասնագետների կորիզի շուրջ և այսօր Մարտակերտի շրջանում մի ամբողջ ենթաշրջանի բնակության գործատում է և հույսի աղբյուրը։ Դեռևս անելիքներ կան Հայաստան-Արցախ համագործակցության խորացման ուղղությամբ, ասում է Աշոտ Ռուլյանը։ Անհրաժեշտ է առավել սերտացնել ԼՂՀ շրջանների և Հայաստանի մարզերի փոխշփումները։ Ինձ թվում է, որ այսքանն է բավարար է, որպեսզի փաստենք, որ իդեմս Բեզ Մետալս ընկերության, որը մարզը Արցախի այսօրվա կյանքում շատ լուրջ ներկայություն է ապահովել։ Այնուհետև ողջունի խոսքի ասում ԼՂՀ մշակույթի, երիտասարդության և սպորտի նախարար Նարինե Աղաբալյանը, որն իր խոսքում կարևորում է Բեզ Մետալս ընկերության կողմից իրականացվող սոցիալական ծրագրերը։ Բոլոր այս տարիներին հետևողականորեն տանում է Հայաստան-Արցախ կապերի ապրապնդման այս քաղաքականությունը և հատուկ շնորհակալություն այն բանի համար, որ ամեն անգամ Արցախը բերում երիտասարդների նոր խմբեր։ Իրականում մեր ամենամեծ հարստությունը, մեր ամենամեծ գանձը և մեր վերականգնող ռեսուրսը, դա մեր միասնությունն է։ Պատասխան խոսքով հանդես է գալիս Բեզ Մետալս ընկերության տնօրեն Արթուր Մկրտումյանը, որն իր խոսքում նշում է, թե հետ այսու էլ կարևորելու են Արցախ-Հայաստան կապերի ամրապնդմանը։ Արցախի պետական և ինքնագործ գեղարվեստական խմբերը ներկայացնում են համերգային մի գեղեցիկ ընտրանի։ Համերգներ են լինում և մենք նույնիսկ դժվարանում ենք պլանավորել, որովհետև դահլիճները չեն հերիքում և այսօր Ստեփանակերտում կառուցվում է ևս մեկ դահլիճ և ևս մեկ մարզամշակութային համալիճ 1500 տղանոց դահլիճով։ Սա արդեն վկայում է այն մասին, որ կա պահանջարկ և մենք ստիպված ենք արդեն մի քիչ արագացնել մեր քայլերը, միջոցներ ձեռնարկել, որպեսզի կարողանանք այդ պահանջարկը բավարարել։ Հաջորդ օրը բազմամարդ պատվիրակության անդամները մեկնում են Մարտակերտի շրջանի Դրմբոն գյուղում կառուցված Բեզ Մետալս ընկերության հանքահարստացուցիչ ֆաբրիկա։ Սակայն մինչ հանքավայր հասնել, այցելություն Գանձասարի վանական համար էր։ Այստեղ եկեղեցու խորանի տակ ամփոփված են Հովհաննես Մկրտիչի, Գրիգոր Լուսավորչի, Զաքարիայի մասունքները։ Վանական համալիրը խորհրդային աթեիզմի տարիներին անգործության էր մատնված։ 1989 թվականին Վազգեն առաջին վեհապարի կոնդակով դեմը վերաբացվեց և առաջնորդանիս դարձավ Գանձասարի եկեղեցին։
Առաջին վանահայրը Միքայել Վարդապետ Աջապահյանն էր։ Արցախյան պատերազմի ամենաօր հասական օրերին անգամ եկեղեցու հոգևոր այրերը չհեռացան այստեղից, դառնալով մեկ խորհրդային ոմոնի խժդժությունների, մեկ էլ ազերիների, գնդակոծությունների ու ռմբակոծությունների թիրախ։ Այո, այն ժամանակ շատ լուրջ էր վիճակը, որովհետև ռուսները օգնում էին ազերիներին և համարյա ամեն ամիսը մեկ գալիս էին այստեղ, զենք էին փնտրում, բնականաբար չէին գտնում այդ զենքը, և անընդհատ հեռահար ռմբակոծում էին եկեղեցին, բայց Աստծո աչը միշտ հեռացնում էր այդ արկերը, ռումբերը, այն ոգին, որը տվեց մեզ, հենց մեր գանձասարը շատ մեծ էր, մարդիկ գալիս էին, մկրտվում էին ու գնում էին միանգամից պատերազմ։ Ալավերցիներին և Երևանում ուսանող Հանրապետության տարբեր բնակավայրերի ժամանակների դասարներին է միացել նաև Մխիթարյան միաբան հայր Հարություն Պստիկյանը, որ բացատրում և մեկնություններ է տալիս Վանքի հինավոր պատմության ու անցյալի մեր լուսավոր այրերի մասին։ Այստեղ է նաև Հայաստանի նկարիչների միության նախագահ Կարեն Աղամյանը, որ նաև գործնական խնդիրներ ունի լուծելու Արցախում։ Շատ ուրախ եմ, որ համընկել այսօրվա այս միջոցառման հետ, քանի որ տեսա, որ մեծ հետաքրքրություն կա Եվ Հայաստանի երիտասարդների մոտ, որոնք շատերը չէին եղել Ղարաբաղում, շատ կարևոր բան է, սա մեր հայրենիքի մի մասը լինելով, մեզ շատ ավելի քիչ է ծանոթ, որը ափսոս է երկել։ Այս հրաշք տարածքը, որը պատմական արմատներով, բուն հայկական արմատներով, հազարամյակներով եղել է հայոց օրրան, այսօր կարիք ունի գորգորանքի, պահպանման, խնամքի, Եվ պարկաստոր կա, ունակ միսի կազմակերպություն, ինչպես Վալեքս գրուպը, որը մեծ ներդրումներ է անում այս տարածքում, և եթե չեմ սխալում, ամենամեծ հարկատուն է Արցախի։ Օլեգ Իգնատենկոն Ալավերդու ռուսական համայնքի ղեկավարն է, մանկավար, առաջին անգամն է Արցախում։ Որպես Ալավերդցի ուրախ եմ, որ Ալավերդին ու Արցախը կապվել են այսօր տտեսապես, և քանի որ մենք ալավերցիներ շատ ենք սիրում մեր քաղաքը, նաև հետաքրքիր էր ծանոթանալ մեր հայրենակցի աշխատանքներին, որ ծավալվել է Արցախ աշխարհում։ Բեսթ Մետալս ընկերության տրմբոնի հանքահարստացուցիչ ֆաբրիկայի տարածքը հեռվից դիտելիս ավելի շատ նմանեցնում է հանգստյան տան։ Ընկերության գործադիր տնօրեն, ինչպես բոլոր հյուրերին, այնպես էլ Ալավերդուց և Երևանի ժամանածներին առաջարկում է իջնել հանքահոր։ Բայց նախ և առաջ զգեստափոխվել, ստորագրել հանք մտնելու գրանցամատյանում, վերցնել լուսարձակ, ապա լսել կարգապահական խիստ պահանջները։ Կասկաները չենք անում գլխից, հանք ենք մտնելու, լույսերը վառում ենք, խումբ իրար հետևից գնալու ենք, առաջ հետը և կողքեր կլինելու է մեր աշխատակիցները։ Դրեմբոնի հանքավայրն ուսումնասիրված էր խորհրդային տարիներին, սակայն հարկ եղավ կրկնական ուսումնասիրություններ իրականացնել։ Հանքավայրի պաշարները հաստատվեցին և կազմում են շուրջ 3 միլիոն տոննա։ Հիմա մնում է արդյունահանել մոտ 1.1 միլիոն տոննա հանքագար։ Դա ևս կլինի այս տարի էլ, հաշված 4 տարի։ Նու հետագայում այսօր մեծ ուսումնասիրություն է կատարում և Ծաղկաշենի տեղամասում, մեծ հանքային դաշտը։ Դրեմբոնի հանքավայրն առանձնանում է բնապահպանական խնդիրների նկատմամբ ընկերության որդեգրած քաղաքականությամբ։ Նու կարելի ասել, դա Կովկասում է այսօր միակը, նախկինում Զոդի հանքավայրն էր լցափակում, այսինքն բետոն էր արվում, այսօր միայն մեր հանքավայրումը։ Քանի մետր խորանարդ կամ տոննա հանքագար անում ենք, այդքան կուբամետր բետոն ենք անում։ Մենք ցանկացածս պետք է տեսնենք, թե ինչպեսի հզոր տնտեսության մասնիկ գոյություն ունի այստեղ Դրեմբոնում, որը ոչ միայն Արցախ աշխարհի, ոչ միայն Լոռվա համար, այլև ամբողջ Հայաստանի տնտեսության համար մեծ զարգ է հանդիսանում։
Երկրաբան Սամվել Շահինյանն առաջին անգամ չէ դրեմբնում։ Այստեղ եղել է Արցախյան ազատամարտի ժամանակ։ Եղել է ինչպես նահանջի ծառն տարիներին, երբ ձերքի ձերք էր անցնում դրեմբոնի շրջակա գյուղերով, այնպես էլ վերջնական ազատագրման ժամանակ։ Հիմա այստեղ է գալիս որպես համալսարանի գեոէկոլոգիայի ամբիոնի վարիչ։ Միայն դրեմբոնի հանքավայրում իր ուսանողները հնարավորություն ունեն տեսնելու հանքավայրերի շահագործման ժամանակ բնապահպանական բոլոր այն պարտադիր պայմանների իրականացումը, ինչի մասին ուսուցանվում է Բուհում։ Եթե մի կազմակերպություն էկոլոգիական չափորոշիչների սահմաններում է գործում և աշխատում է նվազագույնս վնասել շրջակա միջավայրը, այդ բոլոր տվյալները առկա են, սա էկոլոգ էքսպերտի համար, գեոէկոլոգիայով զբաղվող փորձագետի համար քթաստեղ է, թող գան, սովորեն, տեսնեն ու ամեմատեն։ Ուրիշ հանքավայրեր էլ կա, չէ՞, Հայաստանում։ Գնացեք, տեսեք, ինչ քնտիություն ա դիտում։ Համագործակցության առաջին տարվա արդյունքները գոհացուցիչ են։ Սամվել Շահինյանն ասում է, թե անգամ մի կերպ երեքի ձգող ուսանողը դրամբոնում պրակտիկան ավարտելուց հետո դիպլոմի պաշտպանության ժամանակ գերազանց է ստացել։ Այս տարի իմ երեք ուսանողները դիպլոմային պաշտպանեցին այստեղի անցկացրած պրակտիկայի շնորհիվ։ Այս մարդիկ ոչ մի անգամ չնեղսրտվեցին, ոչ մի անգամ ինչ-որ պահանջներ չդրեցին։ Շատ գոհ եմ, եթե այս տարի էլ խնդրեցի, ասի, եթե կարակ մի 4 հոգի ընդունեք, և ուսումնական պրակտիկան ստեղ կգան, և հետո նախադիպլոմային և դիպլոմ, ես վստահ եմ, որ դա իրանց համար մեջ կոլա կլինի, այսինքն շնորհակալ եմ։ Որտեղ գիտեք, Համասարանը նվազագույն հնարավորություններ չունի։ Տնտեսական համաշխարհային ճգնաժամի պայմաններում Base Metals ընկերությունում կարողացան նվազագույնի հասցնել կորուստները։ Դեռ ավելին, այստեղ կարողացան աշխատանքի ընդունել ճգնաժամի հետևանքով լուծարված Ալավերդու հանքահարստացուցիչ ֆաբրիկայի աշխատողներին։ Base Metals ընկերությունը շարունակում է երկրաբանահետախուզական աշխատանքների իրականացումը։ Եվ փառքաստո կարծես թե հիմա այս աշխատանքները մոտ են նրան, որ կտան շոշափելի արդյունք։ Այսինքն ինչ է դա նշանակում, որ առաջիկա 1-2-3 տարիների ընթացքում մենք լիահույս ենք, որ կունենանք ևս մեկ, ընդ որում ակնկալվում է խոշոր ձեռնարկություն, սա հնարավորություն կտա արդեն իսկ ստեղծված կորիզը տնտեսական որպես միավոր ավելի մեծացնել, ընդարձակել, ընդլայնել, ստեղծել նոր աշխատատեղեր, ստանալ ավելյալ արժեք երկրի տնտեսության համար, վճարել շատ ավելի հարկեր, քան այսօր ենք վճարում։ Base Metals ընկերությունում տեղ ունեցավ նաև Ալավերդու քաղաքապետի, ավականու և հիմնար ձեռնարկությունների ղեկավարների հանդիպումը Մարտակերտի շրջանի վարչակազմի, ինչպես նաև Դրամբոնի ենթաշրջանի համայնքների ղեկավարների հետ։ Այս ենթաշրջանում տեղակայված այս հզոր հիմնարկությունը հնարավորություն է տալիս տասնյակ ընտանիքների աշխատելու այստեղ, հոգալու իրենց սոցիալական անհրաժեշտ առաջին պայմանների մասին։ Այցելության հաջորդ օրը հյուրերը եղան պատմական Տիգրանակերտում։ Տիգրան Մեծի կառուցած 4 Տիգրանակերտերից մեկը Արցախում է։ Թեպետ դեռևս խորհրդային շրջանում էր հայտնի Տիգրանակերտի տեղը, այնուամենայնիվ պեղումները սկսվեցին միայն 2005 թվականին։ Անահիտն Արցախ է եկել Անիից 2003 թվականին որդու հետ։ Աշխատել է հայոց լեզվի և գրականության ուսուցիչ։ Արդեն 1 տարի ղեկավարում է թանգարանը։ Եկանք 5 տարով, բայց արդեն 10 տարի չեն կարողանում գնալ, որովհետև Ղարաբաղը ահռելի ցեղական ուժ ունի։ Եթե մի անգամ մարդ Ղարաբաղ եկավ, էլ անհնար է այստեղից հեռանալ։ Թանգարանը 1 տարվա պատմություն ունի և բացվել է վերակառուցված կայազորային ամրոցի շենքում։ Ամրոցը հիմնվել է 1700-ական թվականներին ծառայել հայ մելիքներին, ռուսական ցարական կայազորերին։ Խորհրդային տարիներին պատմական այս շինությունը ազդերիները վերածել էին ռեստորանի։ Ինչն է ինձ հատկապես ուրախացնում, որ այստեղ գալիս են ոչ միայն տեղացիներ, հայաստանցիներ և սփյուռքահայեր, նաև օտարներն են գալիս և տեղում համոզվում են, որ սա մեր բնիկ պատմական հայրենիքն է։ Հաջորդ ուղևորությունը դեպի Ամարասեր։ Խորհրդային ու ադրբեջանական տիրապետության շրջանում քայքայվել էր Ամարասի հռչակավոր եկեղեցու պատերը։ Այստեղ Ամարասում է Մեսրոպ Մաշտոցը բացել առաջին հայկական դպրոցը։ Քայքայվել են վանքը շրջապատող պարիսպները, շինությունները։ Ազատամարտի ծանր օրերին համալիրը հայտնվել էր թշնամու հետ շփման գծում։
Երկու դիրքերի արանքը մամանացել, մոտ մի 200-250 մետր վերևում մեր դիրքերներ, մի 500-ի չափ իրանցը, մնացել են նիտրալ։ Զորքը չի մտել, բայց շարժման սկզբին Ադրբեջանի օմոներն է մտնում ստեղ, Գրիգորիսի տապանակարը, որ կոտրացա, իրանք են կոտրում։ Իսկ հետագայում ասենք կետավորվածությունները շինարական նորոգման աշխատանքներ կատարվել, երբ են կատարվել։ 4 տարի առաջ սկսել է, 2007 թվին սկսել են։ Այս պարիսպները վերանորոգ են ահագին, պատերիցարով փալված էր սաղ, այնա որ նաև մեկ մետր ու կես, 2 մետր անտեղ, վերևի մասը լրիվությամբ է, արկանների կեսը չկար, նոր վերանորոգված է, դե այս տարի ֆինանսի պատճառով գործը կայունեցրված է, չէ հնարավոր չեն աշխատում այս տարի։ Իսկ զբոսաշրջիկները շատ են գալիս։ Նայած մի 2 տարի առաջ քիչ էր, այս վերջ տարիներ, վերջ 2 տարում շատ է, տարբերություն զգացվում է։ Այս ճանապարհները, որ սարքել են, Վահագարապի Կարապետյանը ճանապարհը սարքում է, ահագին տարբերություն կա։ Վենետիկի Մխիթարյան միաբան հայրհարությունն ասում է, թե մեր առավելությունը քրիստոնյա լինելն է։ Ինչպես 1800 տարի առաջ ազգը փրկելու համար տրդատ թագավորը քաղաքական խիզախություն դրսևորեց, այնպես էլ այսօր ազգի պետության զարգացումն ու բարգավաճումը պիտի քրիստոնեական հիմք ունենա հայ առաքելական եկեղեցու մեկնությամբ։ Եվ դրդատ հասկացավ, որ հայության ուժը քրիստոնեության մեջ է և բարդատրեց քրիստոնեությունը, քաղաքական ակտ մներ էր ազը, որ դրդատ բան չէր, ապուշ մեկը չէր, տեսավ, որ հայությունը գեսը Բարսկաստանի հագած է, մյուս գեսը հռոմայական հեթանոս աշխարհի, սա մերիներ պիտի գործվի մեր ժողովուրդը, ասաց, սա որ մեր, ինչու համար մեր եկեղեցին շատ կարևոր է, հիմա ազատ ենք, բայց մենք կրնանք վաղը հագումներ ունենալ, թեպի Ամերիկա կամ թեպի Ռուսաստան կամ թեպի Եհովա կամ թեպի Մորմոն, պետք ենք եկեղեցին մեր միության ուժը լա, պետք ենք պաշտպանել եկեղեցին, երբեք պիտի վատ չխոսենք եկեղեցի մասին, նույնիսկ եթե վատ եկեղեցականներ կան, եկեղեցին Սուրբ է, եկեղեցականը Պաշտոնյանն է, որ նա թերանալ։ Հայրհարությունը խիստ կարևորում է երիտասարդների համար ճանաչողական նման այցերի կազմակերպումը, որը հայրենասիրական դաստիարակության մեծ ներուժ ունի։ Վալեքս խմբի օրինակին պետք է հետևեն նաև այլ կազմակերպություններ և ոչ միայն այցելություններ Արցախ, այլև շրջայցեր Հայաստանի բոլոր պատմական վայրերով։ Կարծում եմ, որ սա շատ կարևոր նախաձեռնություն է և յուրաքանչյուր երիտասարդ գոնե կյանքում մի անգամ պարտավոր է լինել հատկապես Արցախում գտնվող այս հոգևոր մեր ժառանգություն համարվող մեծագույն այս արժեքները, վանքերը, եկեղեցիները, և սա երիտասարդի համար կարող է հանդիսանալ հոգևոր զարթոնքի մի նոր ուժ։ Վալեքս խմբի աջակցությամբ մի խումբ երիտասարդներ հնարավորություն կունենան տեսնել նաև Արևմտյան Հայաստանի հայ մշակութային ժառանգության բեկորները։ Այս անակնկալը Best Metals ընկերության տնօրեն Արթուր Մկրտումյանին էր։ Գաղափարը ծնվեց հրաժեշտի երեկոյի ընթացքում, երբ օտար լեզուների ինստիտուտի ուսանող Հասմիկ Ոսկանյանը իր ապագայի մասին խոսելիս նշեց, թե երազում է լինել Արևմտյան Հայաստանում։ Ոչ միայն Հասմիկ, այլև 8 երիտասարդ հնարավորություն կունենան 7-օրյա շրջագայության մեկնել պատմական հայրենիք։ Պապիկներիս, տատիկներիս, պատմասներիս լսել եմ Աշկեղացիկա, Անի, Դվինը, Վարսը, մի խոսքով ամեն ինչ, ուզում եմ իմ այն ամենի շով վերաբերում եմ պատմական Հայաստանին, տեսնեմ։ Նվեր ստացան նաև Ալավերցիները։ Best Metals ընկերություն Ալավերդի քաղաքին նվիրեց 70,000 ամն դոլար արժողությամբ աղբահավաք ժամանակակից մեքենա։ Քանի որ 2009 թվականին Լոռու մարզը և Մարտակերտի շրջանը բարեկամության պայմանագիր ենք ընկել, և Ալավերդին ու Մարտակերտը արդեն կարելի ասել քույր քաղաքների կարգավիճակ ունեն։ Այս առումով բնականաբար այցերը պետք է շարունակվեն, ավելի հաճախակի դարձնեն, որովհետև մենք զգում ենք, որ իրարից սովորելու շատ բաներ կան։ Այցելության 4-րդ օրը պատվիրակությունը բռնեց վերադարձի ուղին, բայց նախ եւ առաջ երիտասարդները ծաղիկներ են դնում Ստեփանակերտի Արցախյան ազատամարտում զոհվածների պանթեոնում հանգչող զինվորների շիրիմին։ Ծաղիկներ են տրվում նաև Վազգեն Սպարապետի Շուշիում գտնվող արձանին։
Ղազանչեցոտ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում պատվիրակության անդամները հանդիպում են Արցախի թեմի առաջնորդ Պարքև եպիսկոպոս Մարտիրոսյանի հետ։ Պարքև Սրբազանը երիտասարդներին պատմում է Արցախյան պայքարի դժվարին տարիների, այդ պայքարում երիտասարդների ունեցած դերի մասին։ Երիտասարդը պիտի գա իր ազատագրված, սրբացված հայրենիքը տեսնի։ Չէ՞։ Ինչպիսի հայ կլինի այն հայ երիտասարդը, եթե մի օր չգնա Սարդարաբադ, օրինակ։ Ինչպես պիտի կերտենք հայ ազգը։ Այն հերոսամարտերը, որ ունենք եւ անընդհատ ամենավերջինները, ամեն մի երիտասարդ պիտի գա եւ տեսնի իր աչքով։ Պիտի հաղորդակցվի։ Եվ ընդհանրապես մենք բոլոր մեր երիտասարդներին բոլոր մարզերով պիտի տանենք, բոլոր Ալբանով ես լացվում, դու կարծես թե հաղորդակցում ես քո բուն պատմության եւ քո ազգի ոգու հետ։ Եվ ես շատ ուրախ եմ, որ երիտասարդները գալիս տեսնում են իրենց ազատագրված մեր հերոսների նահատակների շնորհիվ հայոց հայրենիքի մեկ մաս։ Պատվիրակության անդամները լուսանկարվում են Սրբազանի հետ, ապա բռնում տունդարձի ճանապարհը։ Այս ուղևորությունը նրանց համար անմոռանալի կլինի, թե կազմակերպիչները և թե երիտասարդները վստահ են, որ ճանապարհները նրանց կրկին ու կրկին բերելու են Արցախ, քանի որ այս հողոջուրը մի անըմբռնելի ձգողականություն ունի, մեկ անգամ եկար, ուրեմն կգաս էլի ու էլի։ Մեր երիտասարդների համար սա այս այցանգանով եմ ես կարևորում, որովհետև մենք շփվում ենք նաև Ղարաբաղյան երիտասարդության հետ, ծանոթանում ենք նրանց հիմնախնդիրներին, նրանց հարցերին և փորձում ենք նմանատիպ հարցերը կարգավորել նաև մեր մոտ։ Վալեք Սնոմբի համար երիտասարդների շրջանում իրականացվող բազմատեսակ միջոցառումները ոչ թե PR ծրագրեր են, այլ կորպորատիվ պատասխանատվության կարևոր բաղադրիչ, կորպորատիվ կենսակերպ։ Անպայման այցելության ծրագիրը, երբ որ կազմում ենք, դրա մեջ ընդգրկել ենք Գանձասար, Ամարաս, այլ հիմա մենք գտնում ենք Տաթևում, եւ 80 երիտասարդներ մեզ հետ միասին, ինձ հետ եւ ձեզ հետ միասին վայելում են այս հրաշքը եւ միաժամանակ ծանոթանում պատմամշակութային մեր ակունքներին, մեր հայկական ակունքներին, թե որ դարում ակարծվել եկեղեցին, ինչ պատմամշակութային գրիչներ են եղել, ինչն է նրանց դրդում, որպեսզի նորից հետ գան Տաթև, այդ կապը բնության, մշակույթի, եկեղեցու, հոգևորի, ինձ թվում է այս միջոցառումները, որ մենք կազմակերպում ենք, բավականին այսպես ամրացնում ու պնդացնում են։ Այն, ինչ արվում է երիտասարդության համար, արվում է հանուն ապագայի։ Համոզված են Վալեքս խմբում, որտեղ արդեն իսկ ուրվագծված են երիտասարդության շրջանում իրականացվելիք աշխատանքների բազում այլ ծրագրեր։